Սախացլոտ չեմս ոջախշի մեվ ամզադեպ կոզինակս, մերոգործ մեպուտքր է, մոմ խավս նատուրալուրի թապլի, ասև է չույն սոպելշի գուաքս ու ամրավի կակլիս խեպի, սադաց կակլիս կան ամզադեպ կոզինակս. Սադեպ աշի ռատքմա Հել աղջախշի, կարտուլ աղջախշի, ռոգործվիցից գոզինակիտ ամշենեպ սուպրաս, էրդերթի տկբիլ է ուլիա, նուգբարիա, գարդանի գոզիսա մոմխավ սելի, ռիթաց ու ամզադեպ սելիս գոզինակս, էսաց էրդերթի ուգեմրի էլեսի Պիրորիքշի չյենց ոջախիս ծևրեպս խոյալաս գավումասպինց դեպի, մի ուլոցավ կոզինակիտ դավատքբով, դա շեմ դգոմ ավծևտ թիտոչըքիտ դա մո ուլոցավ թերթմանեց ախալցելց։ Ասերով ուրչև խոյալ Ուկ է դավասրուլ է ամտկվիլ է ուլիս մոմզադեպա, սուլդամչի դարաղաս տխութմետից ութի, ասև է ռոգործ գիտխարի թվամզադեպ սելիս կոզինած տա ուգեմրի էլ էսի արիս, ուալաս գիլությավ չոբ ախալցես տա մրավաս դաստրավոլ �